Բարև ձեզ, ժամը 18-ն է, դուք դիտում եք Մոամբեն հայերեն, տաղավարում ձեզ համար աշխատում է Անժելա Սարոյանը։ Կիևի և Ուկրաինայի խոշոր քաղաքների հրթիրակոծությունը շարունակվում է։ Առավոտից Ռուսաստանն արձակել է 83 հրթիր, ռմբակոծվել է 11 ենթակառուցվածքային օբյեկտ, միայն Կիևում մահացել է 10, իսկ վիրավորվել 30 մարդ։ Բնակիչները պատասխանում են մետրոկայաններում կազմակերպված ապստարաններում։ Ռուսաստանը խստորեն կպատասխանի, եթե Ուկրաինայի իշխանությունները շարունակեն ահաբեկչություններ կազմակերպել, սա Վլադիմիր Պուտինը հերթական սպառնալիքն է։ Ռուսաստանը որպես ահաբեկչական պետություն խաղաղություն չի ցանկանում։ Ուկրաինային զենքի մատակարարում նարագացնելու բանակցությունները խաղաղություն հաստատելու միակ ձևն են։ Այս մասին իր ամենօրյա տեսաուղերձում ասել է Ուկրաինայի նախագահը։ Վոլոդիմիր Զելենսկո խոսքով գլոբալ մասշտաբով բոլորը հասկանում են, թե ինչի դեմ է պատերազմում Ուկրաինայում Ռուսաստանը։ Ուկրաինայի նախագահն ընդգծել է Ռուսաստանի բոլոր մակարդակներում որպես ահաբեկչական պետություն պաշտոնապես ճանաչելու անհրաժեշտությունը և նշել, որ ոչ ոք չպետք է ֆինանսավորի ահաբեկչությունը։ Ըստ Վլադիմիր Պուտինի կամրջի պայթյունն ահաբեկչություն է։ Ռուսաստանի քնչական հանձնաժողովի ղեկավարի հետ հանդիպման ժամանակ Ռուսաստանի Իդաշնության նախագահն ասել է, որ ուկրաինական հետախուզական ուժերի նպատակներ ոչնչացնել Ռուսաստանի քաղաքացիական ենթակառուցվածքի խիստ կարևոր հատվածը։ Ռուսաստանի Իդաշնության քնչական հանձնաժողովի ղեկավարը նշել է, որ մինչ Ղրիմի կամրջի պայթյունը բեռնատարն անցել է Վրաստանի, Հայաստանի, Հարավային Օսիայի և Կրասնոդարի տարածքով։ Նրա խոսքով հետաքննիչները գիտեն փոխադրողներին ու ահաբեկչական նախապատրաստմանը մասնակցած անձանց։ Ռուսաստանի քնչական հանձնաժողովից պնդում են, որ պայթյունին մասնակցել են ուկրաինական հատուկ ծառայությունները, ինչպես նաև Ռուսաստանի և արտասահմանյան երկրների քաղաքացիները։ Կիևի և այլ քաղաքների ռմբակոծումը սարսափելի լուր է։ Խաղաղ բնակչության վրա հարձակման նպատակը նրանց ոչնչացնելն ու վաղ սերմանելն է, բայց աշխարհը տեսել է ուկրաինացի ազգի ուժը։ Այսպես է անդրադարձել Վրաստանի նախագահ Սալոմե Զրոպիշուին Ուկրաինայում ընթացող դեպքերին։ Վրաստանի նախագահը հայտարարությունը հարաբերակել է իր սոցիալական էջում և նշել, որ ողջ Վրաստանը կանգնած է Ուկրաինայի կողքին։ Ուկրաինայում շարունակվող պատերազմը, Ռուսաստանի ագրեսիվ քաղաքականություն և հումանիտար մարտահրավերներ, այս հարցերը քննարկվում են նաև Ստրասբուրգում։ Մեկնարկել է Եվրոպական խորհրդի խորհրդանական վեհաժողովի աշնանային նստաշրջանը, որին մասնակցում է նաև Վրաստանի խորհրդարանական պատվիրակությունը։ Վրաստանի օրենսդիրները երկում հանդիպումներ կանցկացան քաղաքական խմբերի հետ, որի ժամանակը քննարկվի 12 հանձնարարականների կատարումը։ Իսկ այս պահին Վրաստանի խորհրդարանի բյուրոյի նիստում պատգամավորները քննարկում են ապահովի գլխացման մասին օրինագիծը։ Նախաձեռնությունը պատկանում է վրացական երազանքին, այն հիմնված է ուկրաինական մոդելի վրա։ Ավելի քան 80 միլիոն դոլարի տիրապետում, ազդեցություն լրատվամիջոցների և քաղաքական խմբերի ու որոշակի տնտեսական գործունեության մոնոպոլիա։ Ուկրաինական օրենսդրությամբ այս երեք չափանիշները բավարար են օլիգարխի կարգավիճակ ստանալու համար։ Ընդդիմությունն օրինագիծն աբսուրդային է համարում։ Կառավարության որոշ ընդդիմախոսներ համաձայն չեն ուկրաինական օրենսդրությունը վրացական իրականություն բերելու հետ և պահանջում են նոր փաստաթղթի մշակում։ Ժողովրդի ուշ հարսարակական շարժումը հերթական հայտարարություն է տարածել։ Ամերիկացի դեսպանն այս անգամ էլ անպատասխան է թողել հարցերը, որոնք վերաբերում էին Ամերիկայի օգնությանը։ Մեզ համար բացարձակապես անընդունելի է այն խոսակցությունը, որ դուք մեզ օգնում եք բարեգործական պատճառով, և վրացի ժողովուրդը պետք է փակ աչքերով շնորհակալություն հայտնի այս օգնության համար։ Ցանկացած դեսպանատուն ձգտում է իրագործել սեփական պետության շահերը ընդունող պետությունում, ինչը միանգամայն բնական է և ոչ ոք չի կարող որևէ մեկին մեղադրել դրանում։ Առավել ևս, որ դա վերաբերում է այնպիսի խոշոր պետությանը, ինչպիսին Ամերիկայի Միացյալ Նահանգներն է, որն իր քաղաքականության հիմնական գիծն ունի այլ երկրներում իր ազդեցությունն ընդլայնելու ցանկություն։ Ուստի խոսել այն մասին, որ Ամերիկան բարեգործական կազմակերպություն է և այն առաջնորդվում է Վրաստանին օգնելու անզնուրած ցանկությամբ, պարզ մանիպուլյացիա է, կարդում ենք ժողովրդի ու շարժման կողմից տարածած հայտարարության մեջ։ Շարժման անդամները նաև կարծում են, որ հանրության համար կարևոր է հստակ իմանալ, թե Ամերիկան ինչ օգուտներ է ականկալում Վրաստանից։ Օրվա այլ թեմաների մասին այսօր գինու օրեր փառատոնի շրջանակներում ռաջայում տեղի ունենում միջոցառումներ։ Ամբրոլաուրիի մշակույթի տան հարևանությամբ գտնվող հրապարակում հատուկ տաղավարներ են տեղակայվել։ Հյուրերը հնարավորություն ունեն համտեսելու գինի և ավանդական խոհանոց։ Ներկայացված են գինու մառաններ, իսկ օրվա երկրորդ կեսին կանցկացվեն ժամանցային միջոցառումներ, կլինի նաև երաժշտական ծրագիր։ Գինու օրեր փառատոնը կշարունակվի մինչև հոկտեմբերի 15-ը և այն ներառում է Վրաստանի 25 քաղաքները։ Դիվանագիտական առաքելությունների ներկայացուցիչներն անդրադարձել են գինու օրեր փառատոնին։
Urachim nerca gatnavelu, nora menamia paratoni, ginore, reverastanum, vorahim nevate, utazaramia, banduitneri vra, naiumeng dep apaga, grele Svedia, despan, nimsfiterianegium, iz niderlandari despani, haitarauchan, meci cartumeng, avandagan haua havaka, hienali hana revoluțiune, verastanum, ginia ta drohnerin, handi peluhamar. Israeli despan, narșnarcaitune, haitnel, verastanim, varșapetin, numan, nahadrusun, scuseluhamar, voruțaraime, verastan, ginin, handruțian, naveli, lanjan, cei dar salun, iev, ain. Հանրայնը կանացնելուն։ Հիշեցնենք, որ գինի օրեր փառատոնի շրջանակներում Միրակելի Ղարիբաշվիլին կառավարության անդամների եւ Վրաստանում հավատարմագրված դիվանագիտական կորպուսի ներկայացուցիչների հետ մասնակցել է խաղողահավաքին։ Ներկային գտնվել նաեւ գինի օրեր նորաստեղծ փառատոնի բացմանը։ Թբիլիսիում էլ նշվել է տոլմայի ավանդական փառատոնը։ Նախորդին Թբիլիսիի Սուրբ Գևորգ Քարաշնորհանից եկեղեցու բակում տոլմա 2022-ի շրջանակներում բազմատեսակ տոլմայի հյուրասիրություններ, որին նախորդել էր Սուրբ Պատարագը եւ տոլմայի օրհնության արարողությունը։ Միջոցառումը շարունակում է ընդլայնների շրջանակները եւ ել ավելի արդյունավետորեն նպաստել ավանդական տոլմայի հանրայնականացմանը։ Դիտեք մեր նկարահանողի պատրաստած տեսանյութը։ Հոկտեմբերի 9-ին Թբիլիսիի Սուրբ Գևորգ Քարաշնորհանից եկեղեցու բակում Կիրակնօրյա Սուրբ Պատարագին հաջորդեց հայկական տոլմայի ավանդական փառատոնը, որը 11-րդ տարին անընդմեջ իրականացվում է Վրաստանի հայկանանց Շուշանիկ միության նախաձեռնությամբ եւ Վիրահայոց թեմի առաջնորդարանի աջակցությամբ։ Տոլման, որը հայկական խոհանոցի կարելի ասել թագուհիներից մեկն է, ավանդաբար տոնվում է Վիրահայոց թեմում եւ կարող եմ ասել, որ հոբելյանական է այս տարին, որովհետեւ 2012 թվականից սկսած մենք տոլմայի փառատոնը անցկացրել ենք անընդմեջ, միայն մեկ անգամ համաճարակի այն ուժեղ հախուրն տարվա ընթացքում չկարողացանք իրականացնել։ Նպատակը եղել է այս գեղեցիկ, հաճելի, բուրումնավետ ճաշատեսակը, որը մենք համարում ենք մերը, բայց նշանակություն չունի, դա հայկական է, վրացական է, թուրքական է, ադրբեջան, դա համեղ ճաշատեսակ է, որը սեղանի շուրջ է հավաքում բոլոր հյուրերին, ընտանիքի անդամներին եւ որը դարձնում է տոնական։ Հայոց եկեղեցու բակը մարդաշատ էր, տոլմայի տարբեր տեսակներով զարդարված սեղանները Վիրահայոց թեմի առաջնորդ հոգեշնորհ Տեր Կիրակոս վարդապետ Դավթյանի կողմից օրհնվելուց հետո ուրախ երաժշտության ուղեկցությամբ ժողովուրդը հյուրասիրվեց բուրումնավետ հայկական տոլմայով։ Մեր կանայք, Շուշանի կազմակերպության կանայք ակտիվորեն մասնակցում են, մեր եկեղեցին մասնակցում է այս միջոցառումներին եւ մենք մեր ժողովրդին մեկ անգամ եւս ծանոթացնում ենք մեր հայ կուլտուրայի մասին, մեր գաստրոնոմիկ այս մեր կերակուրների, խոհանոցային կերակուրների տեսակների մասին, սա միայն տոլմայի փառատոնը չի լինում, լինում են տարբեր փառատոններ։ Թբիլիսահայ համայնքում ավանդույթ դարձած այս փառատոնը տարեց տարի ընդարձակվելով վեր է ազվում ժողովրդական տոնահանդեսի, որին հայ կինը ներկայանում է տանտիրուհու իր հմտությամբ։ Փառատոնի մասնակիցների կարծիքով միջոցառման նպատակն ավանդույթների եւ սովորույթների պահպանումն եւ անշուշտ սերունդներին փոխանցելն է։ Վերել ենք հայկական ավանդական տոլմա, որը իմ տատիկիս ռեցեպտով են պատրաստել եւ հայկական ավանդական տոլմա, ձավարով տոլմա, որը կիսուր մայրիկիս ռեցեպտով են պատրաստել, հույսով եմ բոլորը կհավանեն։ Տոլմայի փառատոնին ներկա էր Վրաստանում Հայաստանի արտակարգ եւ լիազոր դեսպան Աշոտ Սմբատյանը, դեսպանության դիվանագետներ, Թբիլիսահայ հասարակության ներկայացուցիչներ, եկեղեցու հավատացյալներ։ Ավարտվել է Փոթորիկ 2022 հրամանատարաշտաբային զորավարությունները։ 41-րդ հետևակային գումարտակի Չարլի Բաշտը, 5-րդ հրետանային բրիգադի 52-րդ հրետանային ռեակտիվ գումարտակի կրակային աջակցությամբ իրականությանը հնարավորինս մոտ իրականացրել է իրական կրակ և պաշտպանական գործողություններ։ Դասընթացը ներառում էր ինչպես շտաբային, այնպես էլ դաշտային բաղադրիչներ։ Կրթության ոլորտի ակնարկ IDFI-ը ներկայացրել է հետազոտության շնորհանդեսը, նպատակներ բարձրահայտել կրթության ոլորտում ազգային փոքրամասնությունների եւ սոցիալապես խոցելի խմբերի մարտահրավերները։ Փաստաթղթի վրա աշխատանքն իրականացվել է Բացասերակության ինստիտուտ հիմնադրամի եւ Շվեդիայի միջազգային զարգացման համագործակցության գործակալության աջակցությամբ։
Եվերջում Վրաստանի երկաթուղին 150 տարեկան է։ 1852 թվականի հոկտեմբերի 10-ին Փոթիի Թբիլիսի մեկնեց առաջին գնացքը։ Կառավարության որոշմամբ հոկտեմբերի 10-ը պաշտոնապես հայտարարվել է երկաթուղայինների օր։ Ընկերությունը ավանդաբար պարգևատրել է աշխատակիցներին տարբեր անվանակարգերում։ Երկաթուղու 100-ից ավելի աշխատակիցներ 40 տարբեր անվանակարգերում տարբեր պարգևներով, այդ թվում վկայագրեր և բոնուսներ են ստացել։ Պատվավոր և վետերան երկաթուղայիններ, վստահելի վարորդներ, երթևեկության անվտանգության լավագույն պաշտպաններ, տարբեր կոնկրետ երկաթուղային մասնագետներ, սրանք անվանակարգերի մի մասն են։ Հաղթողներին պարգևատրել է Վրաստանի երկաթուղու ղեկավարությունը։ Այժմ ամառ ասկանը կհանդիպենք արդեն գլխավոր թողարկման ժամանակ ժամը 20:00-ին։ Ես ձեզ հրաժեշտ եմ տալիս մինչ այդ ժամը։